Հարգելի գործընկերներ, շատ կարճ ժամանակ առաջ տեղեկացավ, որ շրջանառվում է հունիսի 19-ին արտահերթ ռեժիմով խորհրդարանում քննարկելու համար լիագումար նիստում մի տարօրինակ և ժամանակավրեպ օրենքի նախագիծ բարեգործության մասին անվանմամբ, և շատ հիասթափվեցի կտրուկ, երբ որ դա համադրեցի միջազգային ամբողջ փորձի հետ և այս տիպի երկրների հետ, որտեղ որ մոտ 1 միլիոն մարդ աղքատ է, և պետք է իմ լուրջ մտահոգությունը հայտնեմ շատ հստակ և պարզ, պարոն վարչապետ, պարոն Փաշինյան, եթե մի ոլորտի մասին դուք ուզում եք կարգավորում տակ, խոսքը գնում է բարեգործության մասին, և հիմնական 90-95%-ը բարեգործության կատարվում է Գագիկ Ծառուկյանի կողմից մեր հանրապետությունում։ Խորհրդակցել եք դուք Գագիկ Ծառուկյանի հետ։ Այսինքն բարեգործության ամբողջ սպեկտրը, ամբողջ զամբյուղը իրականացնում է մի անձնավորություն և մշտական, որը որևէ կապ չունի ընդհանրապես նախընտրական, ընտրական պրոցեսների հետ, այդ ուրեմն հերթով երևի ժամանակը չի էլ հերիքի, ուսանողներ, ուսման վարձեր, դրանից հետո գալիս է գյուղատնտեսության ոլորտի խաղողի մթերման և դրա հետ շահկապված մյուս հարցերը, բուժանյութեր, պարարտանյութեր, չգիտեմ, ով որ դիմում է պարոն Ծառուկյանին, մշտապես կանգնած է իր հիմնադրամի հետ կապված հարց է առաջանում, սպորտսմենների հետ կապված հարցերը, այն ինչ որ պետությունը պետք է անի, ուրեմն մեծ բեր պետությունից պարոն Ծառուկյանն է իր վրա վերցրել։ Հիմա դուք այդ մարդու հետ քննարկել եք, որ այդ ոլորտի կարգավորումը կա, ասին, մենք եթե գնում ենք փոքր միջի բիզնեսի հարցեր ենք քննարկում, չեն գնում այդ ներկայացուցիչներին հավիրում, ասում, այստեղ ուզում ենք կարգավորում տանք, միասին մի հատ քննարկենք, տեսնենք լինում է թե չէ։ Իհարկե օրենքի նախագիծը ինչքան ես իմացա, նախորդ կառավարության ժամանակ է ստորագրվել, բայց ես իմ հստակ մտահոգությունն եմ հայտնում, որ եթե մի կարգավորում բերում եք, անպայման քննարկեք այն հիմնական, ուրեմն անձնավորության հետ կամ մարդկանց հետ, ովքեր որ իրականացնում են, նաև եթե մյուսները կան, սա մեկ, երկրորդը, մենք որպես բարեխիղճ գործընկեր, մասնակցում ենք կառավարության աշխատանքին, հստակ ուզում եմ նշեմ, բարեխիղճորեն կատարում ենք, երկու ուրեմն ոլորտի մասին եմ ուզում ասեմ, առաջինը դա այսպես կոչված ստուգումների մասինը, եթե ստուգումները իրականացնում, մենք մոնոպոլիաների դեմ պայքարում ենք, այդ ստուգումները ինչի են կանգնել, շարունակվում են, եկեք մի հատ ասենք հերթով տեսնենք այդ ստուգումները որտեղ են կատարվում և այն մենաշնորները որտեղ որ եղել են, բերեք մի հատ հերթով անցնենք տեսնենք թող այդ ստուգվեն և մենք հասկանանք ընդեղ ինչա կատարում, այլապես ոնց որ ես հասկացա և որպես բարեխիղճ գործընկեր ազդվություն պետք է ունենանք, որ ասենք, որ այն վեկտորը, որ այսօր գնում է պետությունը, որ ուղղությամբ որ գնում է, մենք մի քիչ այլ ձևի ենք պատկերացնում, դրա համար պետք է անպայման այստեղ մենք քննարկումներ ունենանք։ Հաջորդ խնդիրը, որի մասին ես ուզում ասեմ, հա բանը, ուրեմն կառավարության ծրագրի մասին է նաև, որ մենք ասել ենք, մենք էլ եմ ասում, բարեխղճորեն շատ հարցեր չենք բարձրացել, հաշվի առնելով ես իմ ելույթում ասեցի, որ գնում ենք արտահերթ ընտրությունների, բայց կարելի էր, այո, որ ասում են թվեր ինչի չկա եւ այլն, ընկալելով այն դրույթը, որ մենք միասնական շարժում ենք եւ պետք չի, ուրեմն մոտավորապես շատ բեռնվենք այն բաներով, որ ուրեմն սա կլասիկ իդեալական ծրագիրը չի, այլ հեղափոխական ծրագիր է իրանից ներկայացնում, բայց մենք պահանջում ենք համարժեք վերաբերմունք, համարժեք գործընկերային հարաբերությունների որակ, եւ ես կարծում եմ, որ դա պետք է անպայման լինի, այլապես մեր պատկերացրած Հայաստանը, որով որ մենք գնում ենք, կարող է տարբերվի այն Հայաստանից, որ դուք եք պատկերացնում կոնկրետ քայլեր անելով։ Նորից եմ կրկնում, ինչ շատ մտահոգեց բարեգործություն այդ կատարելու անվատակետ կարգավորումը, որ պետք է քննարկել, թե ինչպես պետք է կարգավորենք։ Նորից եմ կրկնում, մենք ազնիվ բարեխիղճ գործընկերներ ենք, բայց որտեղ որ մենք տեսնենք, որ կան պրոբլեմներ, անպայման դրա մասին ահազանգելու ենք և շատ հստակ մեր քաղաքական դիրքորոշումը նշելու ենք։ Նույնը կարող եմ ասել, վերջացնում եմ, կուտակային իմաստով մեր պատկերացումները այլ էին, կարելի էր մի հատ խորհրդակցել, ասել լավ, այս պարտադիրի պահը ոնց ենք անելու, ձևակերպումները ճիշտ ունենալու համար, այսքանը։